Բարև ձեզ, սիրելիներ, այսօր ուրախ եմ ինձ հետ է միջազգայնագետ, դիվանագետ բարոն Հայկ Մարտիրոսյանը։ Բարի երեկո, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Նորմալ հարաբերական ունեն, շնորհակալություն։ Գներեք, որ երեք տեխնիկան կռվովին պատճառով չի կարողացան գնել, սակայն այսօր շնորհակալ եմ, որ դարձյալ տարածեցիք բարոն Մարտիրոսյան։ Իսկ Իրան, Ամերիկա, Իսրայել հակապատերազմը թեև Թրամփը գսե որ սա պատերազմ չէ, գործողությունները սակայն հստակ պատերազմ է որ 8-9 երկիր առնվազն գտկրգե ինչպես կտեսնեք պատերազմի ընթացքը Պարսկաստանը մինչև հիմա չի խորտակվեցավ, սակայն հստակ է որ ուժերը հավասարեն կբարդվի, սակայն վերջնական բարդություն չի գրել։ Սակայն դուք ավելի լավ կգնաք մեզ նկարագրել ինչպես կգնահատեք այս բոլոր եղածը, խնդրեմ։ Իհարկե իրավիճակը միանշանակ չի եւ ուժերի հարաբերակցությունն էլ շատ հստակ է։ Միացյալ Նահանգներ Իսրայել կոալիցիան տասնապատիկ անգամներ շատ ավելի ուժեղ է, քան Իրանը, բայց այստեղ պետք է հասկանալ, թե ինչ է նշանակում հաղթությունը երկու կողմերի համար, հաղթանակը երկու կողմերի համար։ Իսրայելի համար հաղթանակ կլինի, երբ Իրանում ռեժիմի փոփոխություն տեղի ունենա եւ իշխանակարգ փոխվի, եւ ընդհանրապես կառավարման ձև փոխվի, գա բոլորովին նոր իշխանություն, Իսրայելի համար ձեռնտու է նախկին շահի Ռեզա Փահլավիի, միջայլոց ասեն, որ Փեհլևի չէ, ինչպես ռուսերենից թարգմանաբար ասում են մեր այսպես կոչված հայրենակիցները, այլ Փահլավի, եթե լինի Փահլավին, ապա դա շատ ձեռնտու է Իսրայելին եւ կլինի լիակատար հաղթանակ, բայց դա արդեն սկսում է թվալ որպես ոչ շատ հնարավոր կամ իրականանալի սցենար, որովհետև Իրանը շատ արդյունավետ դիմադրում է եւ շատ դժվարացել է Միացյալ Նահանգների գործը։ Միացյալ Նահանգները կարող է բնորոշել հաղթանակը, մանավանդ այս վարչակազմը, որպես Իրանի ռազմավարական եւ քաղաքական բոլոր ֆիզիկական հենակետերի ոչնչացում, ռազմական հենակետերի եւ օբյեկտների ոչնչացում, իրանական նավատորմը արդեն իսկ ոչնչացված է, Իրան այլևս չունի որևէ ռազմանավ կամ միջին չափի նավեր, որոնք կարող են օգտագործվել ռազմական նպատակներով։ Այս շաբաթների ընթացքում ընդհանուր առմամբ շուրջ 12,000 իրանական կարևոր օբյեկտ է ոչնչացվել Միացյալ Նահանգների եւ Իսրայելի կողմից։ Եվ դա կարող է բնորոշվել Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից որպես հաղթանակ եւ պատերազմը ավարտվի կամ պատերազմի այդ փուլը։ Մյուս կողմից Իրանը ինքը նույնպես կարող է հռչակել հաղթանակ եւ դա ռեժիմի չտապալումը եւ չպարտությունը, չկապիտուլյացիան է, որովհետեւ լինում է պարտություն եւ լինում է կապիտուլյացիա։ Սա իհարկե մեր այսպես կոչված հայրենակիցները հայերը չեն հասկանում, որ կան տարբեր բաներ, կա պարտություն, կա շարքային պարտություն եւ կա կապիտուլյացիոն պարտություն, երբ դու ուղակի ոչնչանում ես եւ կամ ինքնա ոչնչանում ես, եւ անգամ մեզ հայտնի է մի շատ տխուր բան, չէ, որ ծաղրում են բարոյական այն մի քանի հաղթանակները, որ հայերը արձանագրել են միջնադարում, մասնավորապես Վարդանանց պատերազմը, որ ասում են բարոյական հաղթանակ էր եւ հրհռում են դրա վրա, ինչպես ամեն լավ բանի վրա, որ հրհռում են, բայց դա նույն պատկերն է եղել մոտարապես զուգահեռաբար այնինչ այսօր կարող է տեղի ունենալ Իրանի եւ կոալիցիայի միջև մյուս կողմից։ Այսինքն իրանցիների համար կլինի եւ իրենք կկարողանան դա բնորոշել թերևս որպես բարոյական հաղթանակ, որովհետեւ իրենք չեն պարտվի, կապիտուլյացիայի չեն ենթարկվի։ Ահռելի կորուստներ կունենան, այո, կարող է ռազմական պարտություն կրեն, բայց չեն կապիտուլացվի։ Եվ հակառակորդի նպատակները չեն իրականացվի։ Մյուս կողմից Միացյալ Նահանգները եւ Իսրայելը նույնպես բարոյական հաղթանակ կարող են տանել այդ պարագայում։ Եվ Վարդանանց պատերազմը հենց այդպիսի իրավիճակ էր։ Հայկական կողմը Վարդան Մամիկոնյանի ղեկավարությամբ եւ այս պատմական անդրադարձը շատ կարեւոր է, որտեղ այսօր պղծվել է նաեւ պատմությունը եւ լկտի տականքները ծաղրում եւ նսեմացնում են անգամ Վարդանանց հարցը, վասակին դարձնում են հերոս, բայց վասակը դավաճաներ միանշանակ, Վարդանը հերոս էր միանշանակ եւ տեղի ունեցել բարոյական հաղթանակ եւ այսօրվա այդ զուգահեռը կրկին հստակեցնեմ Վարդանանց պատերազմի ժամանակ 451 թվականին պարսիկները չկարողացան կապիտուլացնել Հայաստանը, չկարողացան դավանափոխանել, կրոնափոխանել հայերին, չկարողացան հասնել իշխանափոխության, թեև այո գլխատեցին իշխանությանը եւ Վարդան Մամիկոնյանը որպես պարապետ մահացավ, զոհվեց էլիտայի մի մեծ մասի հետ միասին, բայց երկիրը մնաց քրիստոնյա, պարսիկները հետ քաշվեցին, տանելով ռազմական հաղթանակ։ Հետևաբար հայկական կողմը տարավ բարոյական հաղթանակ
Բայց բայց բարոն Մարտիրոսյան չկապիտուլացվեց։ գները քիչ ես պատմապատ չեմ, բայց քաղաքական իմաստով հայկական կողմը հաղթական չեն կնարսել, որովհետեւ ճիշտ է որ զինվորավես Բարդևեսյան եւ ահավոր զոհեր դվին, սակայն քաղաքական նպատակին չի հասան, խնդրեմ։ Այո, պարսիկները չհասան իրենց քաղաքական նպատակին, հետևաբար հայերը շատ հանգիստ դարեր շարունակ հայտարարել են, որ տարել են բարոյական հաղթանակ, ոչ ռազմական հաղթանակ, ռազմական պարտություն են կրել, բայց Այո, բարոյական հաղթանակ են տարել, որտեղ ռազմական պարտությունը միևնույն է չի ապահովել հարձակվողի, ագրեսորի վերջնանպատակը։ Իդեպ այսօր մենք ունենք ճիշտ հակառակ պատկերը։ Այսօր ինքնակապիտուլյացիա է տեղի ունեցել, Հայաստանը սիրով կապիտուլացվել է 2020 թվականին, հիմա այդ կապիտուլյացիան ամրապնդվում է, գնում է անվերադարձ եւ անդառնալի կապիտուլյացիայի։ Եվ նաև այս պատերազմը Ուկրաինայի պատերազմից հետո երկրորդ դեպքն է, որ ցույց է տալիս, որ անգամ աշխարհի ամենահզորագույն երկու բանակների, իսկ դա Միացյալ Նահանգների եւ Իսրայելի բանակն է, այդպիսի ուժերի դեմ անգամ հնարավոր է դիմագրավել եւ կանգնել, եթե դու դիմադրություն ես ցույց տալիս։ այո, Ես ամենևին չեմ համակրում Իրանի այս ռեժիմի բանակին կամ վարչակարգին։ ռազմական կամպանիային կամ վարչակազմին, վարչակարգին, այո, բայց ես ուզում եմ ցույց տալ այս օրինակով, որ դիմադրում է այդ վարչակարգը եւ կարողանում է դիմադրել աշխարհի հզորագույն երկու բանակներին։ Ընդ որում պատերազմներ, պարբերաբար պատերազմների մեջ թրծված բանակներին։ Բայց դե, եթե մարդիկ ընտրում են կապիտուլացվելու եւ ոչինչ չունենալու գիծը, դրա դեմ նույնպես խաղ չկա։ Հետևաբար, այսպես զուգահեռներ ստացվեցին պատմական Հայաստանի, այսօրվա Հայաստանի եւ հայության եւ Իրան, Միացյալ Նահանգներ, Իսրայել իրավիճակների միջև։ Բարոն Մարտիրոսյան, կարծես թե Իսրայելի եւ Ամերիկայի նպատակները դեմ գդարբերին, որովհետեւ Ամերիկային համար առաջնահերթը դերևս այդքան առաջնահերթ չէր եւ չէր բնտեր որ վարչակարգի փոփոխություն միլա։ Իսրայելի համար ինչպես էսիկ, ես շատ ասվելուզում եմ լսածեմ, որ Իսրայելի համար միակ հաղթանակը գրնա նկատվին, որ վարչակարգի փոփոխությունն է, որտեղ եթե այս վարչակարգը շարունակվի գնալ վտանգը կմնա վտանգ։ Իսկ Ամերիկայի համար կարծես թե ավելի փլկադել ռազմական ուժը Իրանին, սակայն չեմ մտել վարչակարգի փոփոխություն, ինչ կսեք։ Երկու դեպքում էլ ելքը ձեռնտու չի լինելու կոալիցիայի համար, Ամերիկայի-իսրայելական կոալիցիայի համար, որովհետև Իրանի ռեժիմը եթե մնաց, իսկ այս պահի դրությամբ, եւ ուզում եմ կրկնել, այս պահի դրությամբ հեռանկարը այնպիսին է, որ կմնա։ Կարող է վաղը բան փոխվել եւ չմնա։ Մենք չգիտենք թե ինչ կլինի, որևէ մեկը չգիտի։ Բացի նախագահ Տրամփից եւ Բենյամին Նեթանյահուից, որևէ մեկը չգիտի։ Բայց եթե այսպես գնա, ապա շատ դժվար է լինելու մտածել, որ կարող է ռեժիմի փոփոխություն լինի։ Եթե ռեժիմի փոփոխություն չեղավ, ապա լինելու մենք ականատես ենք լինելու տասնապատիկ անգամներ ավելի ագրեսիվ Իրանի ղեկավարության, մենք ականատես ենք լինելու բռնաճնշումների երկրի ներսում աննկարագրելի խստացման, այսինքն այլևս բոլոր արգելակները դուրս են գալու։ Եվ ականատես ենք լինելու շատ ավելի մեծ արագությամբ դեպի միջուկային զենք գնացող Իրանի։ Եվ սա խնդիրը չի լուծելու, սա խնդիրը շատ ավելի է բարդացնելու։ Մենք նաև ականատես ենք լինում, որ Մերձավոր Արևելյան, Արաբական Պարսից ծոցի արաբական կարևոր եւ լուրջ տերությունները արդեն այլ պլաններ են մշակում եւ բացառված չէ, որ նրանք նույնպես մտնեն պատերազմի մեջ։ Եվ սա շատ մեծ փոփոխություններ է բերելու տարածաշրջանում։ Ընդհանրապես ամենախաղաղ մենտալ առումով, այսպես ամենաանդարդ, եթե հայերենով ասեմ, ամենաթքած ունեցող երկիրը եւ ժողովուրդը այս պահին դա հայերն ու Հայաստանն են, որոնց հետ չի հետաքրքրում ինչ է կատարվում հարևան երկրում, ինչ կարող է իրենց հետ կատարվել, բայց ասեմ նաեւ, որ սրա ամենաբարձր գին վճարողը լինելու է հայ ժողովուրդը եւ Հայաստանը։ Այս պատերազմի ձգձգման արդյունքում գին է լինելու եւ այդ գինը վճարելու է Հայաստանը։ Բայց այսպես թե այնպես Հայաստանը այդ գինը վճարելու է, եթե անգամ պատերազմել չլիներ։ Այնպես որ մեծ հաշվով մենք խոսում ենք, վերլուծում ենք բան, բայց վերջնախաղը Հայաստանի կյանքի վերջին օրերը հեռու չեն եւ դրան մենք ականատես ենք լինելու, ով էլ ինչ մտածի, ով էլ ինչ հիմար լավատեսությամբ տառապի։ Ձեր քրոմը ադումուչան բգարտացի ես, նախ ասեմ գներեք պագիզներ բանամ,
Հայկ Մարտիրոսյանին Գերմանին կամ երևույթին հանդեպ կան ես կտեսնեմ 3 տեսակարգ կա առաջինը որ առաջին վարյանին Հայկ Մարտիրոսյանի շատ լավ կհասկանա կա երկրորդը որ սկիզբը լավ չի հասկանար կմեղադրե սակայն ավելի երկար դիտելով կհասկանա ինչ դեր գուզե եւ կա դժբախտաբար համար տեսակը հայացքի մեջ որ մինչեւ վերջին աստիճան չի հասկանար գուզեմ խոստովանել որ ես առաջի տեսակարգի չեմ պատկանի սակայն կոնես երրորդին կպատկանի որովհետեւ անստամես ես առաջ կտեսնեի հայ հորեդես ձարե հորեդես սակայն հետևելով ցեպակրեցի եւ հասկացա Հայկ Մարտիրոսյանին ցավը եւ մոդեցումը որ հորեդես չէ ավելի իրաբաշ թե մեզի գուզե սկուշացնել եւ գխոսի ոչ թե հուսադեսնելու այլ վերջին ջիկ որ արտնցնելու բարոն Մարտիրոսյան թույլ Բարսկաստանը վստահ որ իմ Բարսկաստանը թույլ է Զանգեզուրի Միչանցկին արկելող միակ ուժը Բարսկաստանն էր արդյոք դաղավին աստվածությունի սիկոր ավելի ագրեսիվ է դառնա բայց ավելի թույլ է չէ այսինքն Ադրբեջանը կամ Թուրքիան այսօր Բարսկաստանի հաշիվ այլևս մի չին է որովհետև թլպատված է կարծես թե դուք ինչ կուզեք ասել Շատ կարևոր հարց եք տալիս եւ շնորհակալ եմ այս հարցի համար, սա շատ կարևոր հարց է։ Իրականում ես չեմ կիսում այն արկա տեսակետը, թե Զանգեզուրի Միջանցքին դեմ էր Իրանը։ Իրանը մեծ հաշվով այս ռեժիմը թքած է ունեցել Արցախը ումը կլինի Հայաստանինը թե ոչ, թե Ադրբեջանինը, իրականում կողմ է եղել որ լինի Ադրբեջանինը։ Սա մեկ, երկրորդ հերթին Իրանը թքած ունի Զանգեզուրի Միջանցքի վրա իրականում, որովհետև իր խնդիրները շատ ավելի մեծ են իր համար կարևոր է եղել ճանապարհը պահպանելը Հայաստանի միջոցով, Հայաստանը որպես միջանցք, որպես տարանցիկ տարածք իր համար, հարավից դեպի հյուսիս, դեպի վերև, դեպի Վրաստան։ Այդ բացառով շրջապատված է, ճիշտ հասկացա, չէ, որտեղ շրջապատված է, այդտեղ շրջապատված է Բարսկաստանը, այդ նպատակով։ Այո, բայց բնականաբար Պարսկաստանը կուզենա որքան շատ ելք ունենա երկիրը, այդքան իր շահն է եւ յուրաքանչյուր երկիր ցանկանում է մեկից ավելի ելքեր ունենալ դեպի տարածաշրջան կամ այլ երկրներ կամ ծով, օրինակ Սև ծով, օրինակ Վրաստան, օրինակ Վրաստանով Ռուսաստան, Իրանի համար շատ կարևոր էր Հայաստանի միջանցքի ֆունկցիան, միջանցքի նկատի ունեմ միջանցի առումով, տարանցիկ առումով։ Եվ հենց որ պայմանավորվածությունը ձեռք բերեց Ադրբեջանի հետ որ իր կապը չի կտրվելու, եթե անգամ Հայաստանը գրավի, իրենք շատ հանգիստ արձագանքեցին։ Մենք բոլորս ականատես ենք եղել Իրանի հայտարարությանը, որ իրենք դեմ չեն ըստ էության թրիփին։ Այդ հայտարարությունը եղել է։ Եվ հայերը սիրում են միֆեր հորինել եւ դրան հավատալ եւ կրկնել եւ որքան շատ են կրկնում, այդքան ավելի են հավատում։ Եվ այդ միֆերից մեկն էլ նա է, թե Պարսկաստանը դեմ է, Իրանը դեմ է եղել կամ դեմ է թրիփին կամ Զանգեզուրի Միջանցքին, որ նույն բանն է։ Ամենևին դեմ չի։ Մեկ, երկրորդ հերթին, եթե դեմ լիներ որևէ լծակ չուներ ոչ դիվանագիտական, ոչ քաղաքական, հիմա ոչ ռազմական առավել եւս, հիմա տասնապատիկ անգամներ ավելի չի ունենալու։ Այո, ես ասում եմ, որ ավելի ագրեսիվ են զինվելու, ավելի դառնալու են ոչինչի հետ հաշվի չառնող, բայց դա վերաբերելու է միայն իրենց տարածքից դուրս, այո, իրենց տարածքից դուրս, եթե նախկինում որևէ բանում չէին ներքաշում մանավանդ ռազմական կամ ֆիզիկական առումով։ Հիմա տասնապատիկ ավելի չեն ներքաշվելու, որտեղ դրա ռեսուրսը չունեն մեկ, երկրորդ հերթին չեն ամեն ինչ անելու են նախկինից շատ ավելի շատ, որպեսզի իրենց հակառակորդներին խաղակարդ չտան իրենց վրա հարձակվելու։ Եվ մենք գիտենք, որ Ադրբեջանը ամենևին դեմ չի հարձակվելու համապատասխան պահի, ոչ հիմա, եթե իրավիճակը լավ դասավորվի Իրանի վրա եւ իր համար հատվածներ պոկելու։ Այսինքն Իրանի մասին, որպես Հայաստանի համար կարևոր գործոն խոսողները, ես չգիտեմ ովքեր են։ Այսինքն ինչպիսին պետք է լինել, որպեսզի բաներ խոսել։ Իրանը Հայաստանի համար կարևոր է մի բանով, որպես ելք դեպի Պարսից ծոց, որպես սահման, որը բարեկամական սահման է, որը թշնամական սահման չի Հայաստանի համար եւ չպիտի լինի թշնամական սահման։ Այդ առումով է Հայաստանի համար Իրանը կարևոր։ Մնացած որևէ առումներով Իրանը դաշնակից չի Հայաստանին։ Իրանը դաշնակից չլինելով Ադրբեջանին շատ ավելի օգտակար է եղել Ադրբեջանին եւ Ադրբեջանի հետ շատ ավելի շատ լեզու է գտել, քան Հայաստանի հետ։ Հայաստանին ընդհանրապես հաշվի չեն առել եւ չեն առնում եւ հիմա առավել եւս որևէ մեկը հաշվի չի առնելու։ Եվ այդտեղ արդեն այստեղ կա նաեւ չէ, այստեղ կա միայն Հայաստանի մեղքը։ Եթե Հայաստանը երկիր լիներ, ինքն իրեն
արժանապատիվ դրսևորեր եւ պահեր երկրի պես, ոչ թե մի փալաս տարածքի պես, ապա Իրանը նույնպես Հայաստանի հետ հաշվի կնստեր։ Բայց այսօր ով է Հայաստանին բանի տեղ դնում, կամ ով է բանի տեղ դնելու։ Ձեզ ավելին ասեմ, հայ եկեղեցուն անգամ արդեն համաշխարհային եկեղեցիների համակարգում բանի տեղ չեն դնում, անգամ հայկական եկեղեցուն, հայ առաքելական եկեղեցուն։ Եվ դա որևէ մեկի մեղքը չի, բացի հայ առաքելական եկեղեցուց եւ եկեղեցին կործանել ցանկացողներից եւ նաեւ ժողովրդից, հայ ժողովրդից։ Դա բոլորի մեղքն է։ Այսինքն Իրանի հետ հույսեր կապել, Իրանի մասին մտածել, ուղղակի խելահեղություն է։ Դա ընդհանրապես ես չգիտեմ ինչպիսի տրամաբանություն պետք է ունենալ, որ Իրանի մասին խոսել այլևս որպես գործոն։ Առաջ էլ գործոն չէր, հիմա առավել եւս չի լինելու։ Կայուն որ մոդեցանք չեմ գիտեր պարագիչներ բանամ չեմ գիտեր գեդերիկ նաև լիբանանին գիտեք որ ես լիբանան եկածեմ երկու հայրենիք ունիմ ես շատ ուժեղ գնալալս եք որ կապարչունին բայց ես կգարձեմ որ դու կապարունիք ես զորավոր հոդեր գարնեմ որ լիբանանը 10 մետր հեռու է քաղաքացիական պատերազմեն դուք ինչպես արդյոք հետևած եք լիբանանի եւ ինչ կսեք որտեւ ես անստաբես շատ մտավախ եմ որ լիբանանը 10 մետր հեռու է քաղաքացիական պատերազմեն մանավանդ որ շիա 1 միլիոն բնակչություն եկած է Լիբանան Լիբանան, որտեղ ավելի քրիստոնյա դյուրզի եւ սուննի են եւ գիտեք որ միջև վատ զգացումներ կա։ Արդյոք Լիբանանը շատ մոդ է քաղաքացիական պատերազմի չեմ գիտե հետեված է կամ գետևիկ, բայց կգարձեմ որ գետևիկ։ Իհարկե հետևում եմ եւ շատ մոտիկից եմ հետևում եւ շատ լավ տիրապետում եմ ներ լիբանանյան նաեւ քաղաքական իրավիճակին։ Լիբանանը շատ կարևոր երկիր է տարածաշրջանում, թեև Հայաստանից էլ փոքր է իր տարածքով եւ ես ձեզ հետ համաձայն եմ, բայց որ մոտ է քաղաքացիական պատերազմին, բայց մի փոքր անհամաձայն եմ 10 մետրի հետ, ինձ թվում է 5 մետրով է մոտ։ Կամ 5 րոպե է պակաս։ Կպայթի իրավիճակը թե ոչ որևէ մեկը չի կարող ասել, անգամ լիբանանցի ամենահայտնի քաղաքական գործիչները կամ վերլուծաբանները չեն կարող ասել, ինչպես չէին կարող ասել 70-ականների սկզբին, երբ սկսվեց քաղաքացիական պատերազմը, բայց այն, որ սա ծայրահեղ 90-91 թվականներից հետո պատերազմի ավարտից հետո առաջին անգամն է, որ ծայրահեղ լուրջ լարման պոտենցիալ կա, դա անհերքելի է։ Եվ անգամ Հարիրի սպանությունը այսպիսի լարվածություն չի առաջացրել երկրում, ինչպես հիմա է։ Մինչև հիմա դուք որպես լիբանանցի հրաշալի գիտեք, բայց նրանց համար ովքեր չգիտեն, ասենք, որ մինչև հիմա խաղաղությունը Լիբանանում պահելու համար ահռելի ջանքեր են անհրաժեշտ եղել բոլոր հիմնական համայնքների կողմից։ Եվ այդ ջանքերը գործադրվել են։ Մի կերպ, այսպես ասած, թքած կպցրած խաղաղությունը պահել են։ Այո։ Հիմա արդեն գալիս է բեկման պահ եւ կախված նրանից թե որքան կձգվի պատերազմը Իրանի դեմ եւ կախված նրանից թե ինչպիսի քայլեր կձեռնարկի հավելյալ քայլեր կձեռնարկի Իսրայելը Հիզբալլայի դեմ եւ ինչ ակնկալիքներ ունի այս ամենից Հիզբալլան կախված է Լիբանանի ճակատագիրը իսկ այդ քայլերի մասին մենք չենք կարող անգամ կռահել ամեն դեպքում կա փորձ երբ Իսրայելը հասել էր մինչև Բեյրութ քաղաքացիական պատերազմի ժամանակ եւ հիմա դա նույնպես բացառել չի կարելի որ կարող է հասնել մինչև հարավային Բեյրութ եւ Բեյրութի հարավը գրավեն մայրաքաղաքի հարավը գրավեն բայց հնարավոր է որ դա տեղի չունենա ամեն դեպքում այսօր կա մի իրավիճակ երբ Իսրայելը անընդհատ առաջանում է հարավային Լիբանանում Այո Եվ արդեն հստակ եւ բաց հայտարարում են իսրայելցի քաղաքական գործիչները, որ անեքսիա են ենթարկելու Լիբանանի հարավը, այսինքն գրավելու են եւ այլևս վերադարձնելու մտադրություն չունեն։ Նախկինում դուրս եկան, հիմա չունեն։ Իմիջայլոց, քանի որ մենք խոսում ենք հայերեն եւ հայկական լսարանի համար, ուզում եմ հիշեցնել, որ հայերը 30 տարի մի քաղաքական մանիայով էին տառապում, որ եթե իրենք հանձնեն իրենց հայրենիքի 7 շրջանները որ ասում էին Ադրբեջանի գրավյալ 7 տարածքներ, ապա Արցախը կճանաչեր Ադրբեջանը եւ ճանաչելուց հետո ամեն ինչ անվտանգ կլիներ։ Որևէ սահմանի ճանաչում եւ ճանաչված սահման որևէ անվտանգության երաշխիք չի տալիս։ Եվ որևէ խաղաղություն, որևէ պատերազմից չի երաշխավորում, որ դա չի լինի։ Եվ եթե Իսրայելը մտել է սուվերեն միջազգայինորեն ճանաչված սահմաններով Լիբանան Եվ հիմա արդեն տասնյակ կիլոմետրեր գրավել է եւ առաջանում է, ապա
Ես կարծում եմ, որ այն թեզը, որը դավանվել է Հայաստանում, աշխարհի ամենատխմար, ամենահիմար թեզերից մեկն էր։ Բայց սա ուղղակի հիշեցման կարգով, որովհետև պետք է հիշեցնել սեփական հանցավոր սխալ գաղափարները, որպեսզի դաս լինի, դաս չի լինելու, բայց գոնե պետք է արձանագրել, չպետք է մոռանալ եւ անցնել առաջ։ Հիմա Լիբանանի իրավիճակը ուղիղ ազդեցություն է ունենալու նաև հայության վրա։ Ես հասկանում եմ, որ Հայաստանում թքած ունեն Լիբանանի հայության վրա եւ թե ինչ կլինի, բայց դա շատ կարևոր համայնք էր, եւ ես խոսում եմ անցյալ ժամանակով, որովհետեւ այդ համայնքը ցավալիորեն եւ ողբերգականորեն այլևս փաստացիորեն գոյություն չունի։ Կա փոքրիկ համայնքախումբ, այլևս 150 հազարանոց կամ 170 հազարանոց նախկինում համայնքից այսօր մնացել է թերևս 20-30 հազար, առավելագույնը 40 հազար հայ Լիբանանում։ Իսկ դա արդեն համայնք չի այդ իրավիճակում եւ առաջին զոհերը քաղաքացիական Աստված հեռու պահի, բայց պատերազմից լինելու են նույնպես հայերը, որովհետև հայերը ոչ մի կողմ չեն բռնում երբեք, միշտ ասում են դուք կռվեք, մենք մի կողմ ենք քաշվում, այնպես ինչպես արեցին առաջին պատերազմի ժամանակ պլստացին, հիմա չեն պլստալու։ Սա շատ ավելի վայրի եւ վայրակ պատերազմ է լինելու, քան 70-ականների քաղաքացիական պատերազմները, եթե լինի։ Աստված տա չլինի այս պատերազմը, որտեղ սա սարսափելի ողբերգություն է լինելու եւ որտեղ Լիբանանը հրաշալի երկիր է, որի կործանումը շատ վատ հետևանքներ է ունենալու ողջ տարածաշրջանի համար։ Բայց սեփական շահերից ելնելով շատ խելացիաբար Լիբանանի քաղաքացիական պատերազմի կողմնակիցը Իսրայելը։ Որովհետեւ որքան Իսրայելի հարևան ոչ բարեկամ երկրները քանդվեն, փլուզվեն եւ խորանան քաղաքացիական պատերազմի մեջ, այնքան առավել նվազ կլինի սպառնալիքը այդ երկրներից Իսրայելի նկատմամբ։ Իսկ գիտենք, որ Հիզբալլահն Լիբանանում է եւ Իսրայելի համար լրջագույն սպառնալիք է դիտարկվում, հենց Իսրայելի կողմից նաեւ բնականաբար, եւ Հիզբալլահի ոչնչացումը եւ Իսրայելի ազատ գործելու հնարավորությունը Լիբանանի ողջ տարածքում միանշանակ ձեռնտու է Իսրայելին եւ իրենք փորձելու են ամեն ինչ անել, որպեսզի լինի այդ քաղաքացիական պատերազմը։ Եվ այստեղ չի կարելի մեղադրել Իսրայելին, որտեղ հետապնդում է իր սեփական շահերը։ Պիտի ասեմ, որ այդ իրավիճակից խուսափելու համար Լիբանանի նախագահը, որ բավական խելացի քաղաքական գործիչ եւ առաջնորդ է, գնաց համաձայնության, փաստացի համաձայնության, այսպես ենթադրվում է Իսրայելի հետ, եւ Լիբանանի եւ Հիզբալլահին դատապարտեց, որպեսզի Իսրայելը կարողանա լուծել Հիզբալլահի հարցերը, որտեղ Հիզբալլահն սպառնալիք է նաեւ նույն նախագահի իշխանության, նախագահի կրոնական համայնքի մարոնիների, ինչպես նաեւ սուննիների համայնքի համար, որոնք վերահսկում են ազգային ժողովը Լիբանանի, ըստ համայնքային փոքր մեջբերում Լիբանանի ազգային ժողովը ղեկավարությունը շիայի համայնքին կպատկանի վարչապետը ներողություն վարչապետը շատ լավ հետևած է, այսինքն ազգային ժողովի նախագահ Բնականաբար հորակապ պետավաց եք, ես չէի անգլի շատ լավ հետևած եք։ Դա բարոն Մարտիրոսյան վարչապետը մշտապես սուննի է եղել 43 թվականից սկսած եւ Հարիրին ինքը սուննի էր, Հարիրի որդին սուննի է բնականաբար, այո, ես ուղղակի շփոթեցի, շփոթմունք էր, ազգային ժողովը շիաներին է պատկանում եւ վարչական, այսինքն գործադիրի կարևոր ճյուղը սուննիներն են, որոնք ունեն էլի լուրջ եւ մեծ ազդեցություն եւ նրանց նույնպես ձեռնտու է շիաների թուլացումը։ Բայց սա ուղղակի միտքս ավարտեմ, ցավոք սրտի, այս իրավիճակը կարող է հանգեցնել աղետալի հետևանքների երկրի համար եւ լավ կլիներ, որ երկիրը մնար։ Գնամսերը որ ես ատկեմ որ Լիբանի քաղաքականության հետևած եմ, ինձ մի ավելի գիտեք, հստակորեն բավական ամասոն ես զարմացած եմ։ Ես չէի անգլի որ աշխատ պատրաստությունը գիտեք, բայց պաստորեն շատ խորը դիրաբետած եք Լիբանանին, ուղղակի ես ապշած եմ, որ Մարտիրոսյան Կանք վերջին մերդերը Հայաստան դժբախտաբար ընդրության մեջ մենք բոլորս որ երրորդ ուժի կցանկայինք ազգային արևմտամետ ազգային այսօր դժբախտաբար ընդրությունը նորեւ այն ուղղակի մեջն է եւ ես կգարձեմ որ Հակա Քոչարյանին առաջադրվելը մեծ ապտակ էր ընդդիմության եւ կգարձեմ որ ադիգա բիդի նաբաստե վարչետ պաշտոնին վերընդրության կգարձեմ որ Սամեն Գարաբեդյան դմինագը մնար շատ ավելի լավ էր սակայն Քոչարյանին եւ Տաշնակցության աշխարհի մեջ մտնելը կգարձեմ որ ես
ասպարի դոկտորձեմ հարամեց կգարձեմ որ ես շատ ավելի վնաս տվավ ուզեմ ծեր վերլուծումը Հայաստանն նուրճան գիտեմ որ դեսեք որ անիմաստ է բայց կոնեն դվեք ծեր վերլուծումը Տեսեք, առաջին հերթին, եթե հայ ժողովուրդը բանը թողել է ընտրություններին, այսինքն խաղաղ ժողովրդավարական օրինական բողոքի մեթոդներով ցույցերով Մեջբերում անեմ գներեք բարոն Մարտիրոսյան ընդրական օրենքը շատ արդարոց այլանդակ է այսինքն որ ասցաներու փոշիացումը որ գետա ասի դեմոկրատի չէ ասում են փոշիացում չէ, սա ժողովրդավարական սահմանադրություն չի իհարկե, բայց փոշիացում չի, դա գներեք ինչի գնայի ընկերվարությունը բոլշևիզմը սավի դեմոկրատիա չէ ասի բոլշևիզմ է ասի դեմոկրատիա չէ հրամեցեք այո դա ոչ թե փոշիացում է ձայների այլ դա մանր ձայների անցումն է խոշորին որպես կանոն իշխանությանը բայց դրանք անդրադառնանք եթե հայ ժողովուրդը բանը հասցրել է ընտրություններին եւ կրկնեմ եւ շարունակեմ միտքս այսինքն խաղաղ ոչ բռնի այսպես կոչված թավշյա մեթոդներով չի կատարել իշխանափոխություն ճնշում գործադրելով իշխանության վրա չի ստիպել որ իշխանությունը հեռանա եթե դա չի արել հանրահավաքների խոշոր 100,000-անոց հանրահավաքների ցույցերի միջոցով ապա այս ընտրությունների հետ հույս կապելը ես ապշում եմ ոնց կարող է բազմաթիվ մարդկանց հետ եմ խոսում որոնք իմ կարծիքով բանականություն ունեն եւ այդ մարդիկ նույնպես հույս են կապում այս ընտրությունների հետ ես ապշած եմ բայց այլևս թերևս ոչինչից էլ չեմ ապշում եւ դա էլ միգուցե տրամաբանական է որ իրենք հույս են կապում ընտրությունների արդյունքում ոչինչ չի փոխվելու բայց մեխանիզմը հնարավոր կլիներ կոտրել եւ հրաշքի հուսալ ընտրությունների process-ով կամ փոփոխություն մտցնել այդ գնացքի ընթացքի մեջ որը ռելսերը կա գնացքը գնում է գնացքը դուրս գցել ռելսերից փոխաբերական եւ պատկերավոր առումով հնարավոր կլիներ եթե լիներ մեկ ընդդիմադիր տեխնացու ճիշտ այսօր դաշտում չկա իրականում որևէ լուրջ խաղացող որը լինի ազգային ուժ չկա գոյություն չունի լուրջ խաղացող չկա լուրջ ընկալվող չկա այդպիսի ուժ եւ դրա պահանջարկն էլ չկա որտեվ հայ ժողովուրդը չի ուզում ազգային ուժ ունենա ինքը ապազգային ուժեր է ուզում ունենա իմ կարծիքով եւ այդ ուժերը ինքը ստացել է եւ այս համատեքստում տեսեք Սերժ Սարգսյանի թիմակիցները մանավանդ միջին եւ երիտասարդ սերունդը առավոտից գիշեր հիմա հայհոյում են Քոչարյանին քաղաքական առումով հայհոյում են եւ ստատուսներ են գրում պոստեր են գրում բացատրում են ինչի եւ դրանց մեծ մասը ճիշտ են ասում Քոչարյանի մասին այն առումով որ Քոչարյանը իր ներկայությամբ եւ իր մասնակցությամբ ընտրություններին անում է ամեն ինչ որպեսզի Նիկոլ Փաշինյանը վերընտրվի եւ նրա իշխանությունը վերարտադրվի Քոչարյանը ես կասկածներ ունեմ իմ կարծիքն է այս ամեն ինչը ինչ որ ասեցի իմ սուբյեկտիվ ենթադրություններն են որ անգամ ինքը բացառված չի որ մասնակցում է այս ընտրություններին որպեսզի Նիկոլ Փաշինյանը վերընտրվի սա թվում է դավադրության տեսություն բայց գուցե դավադրության տեսություն չի ամենևին գուցե մյուս կողմից Սերժ Սարգսյանի թիմակիցները որոնք ասում են այդ ամենը Քոչարյանի մասին չեն նշում Սերժ Սարգսյանի թիմի մասին կամ նրա այսպես դրածո ներկայացուցչական քաղաքական այսպես կոչված ուժերի մասին որոնք նույնպես մասնակցում են այս ընտրություններին եւ որոնք նույնպես որոշակի փոքր տոկոս ձայներ տանելով հավանաբար չեն ասելու պարլամենտ բայց իրենց ձայները գնալու են էլի Նիկոլ Փաշինյանին հիմա գանք Սամվել Կարապետյանին ես մինչև հիմա չեմ խոսել այս մասին բայց եթե հարց տալիս եք բանը կա այո պիտի խոսեմ եւ առաջին անգամն եմ խոսում այստեղ կա շատ լուրջ խնդիր ինձ համար Սամվել Կարապետյանի ընդհանրապես կերպարը որպես քաղաքական կերպար ընդունելի չի որպես քաղաքական կերպար միգուցե որպես մարդ շատ լավ մարդ է միգուցե որպես ընկեր հրաշալի ընկեր է իր ընկերների համար միգուցե որպես ընտանիքի հայր այդ միգուցե չէ հաստատ երևում է շատ լավ ընտանիքի հայր է բայց որպես քաղաքական կերպար ինքը ընդհանրապես քաղաքական գործիչ չի մյուս կողմից իր թիմը մանկամիտ քաղաքական արշավ է վարում իմ կարծիքով եւ իմ համոզմամբ խոսում են բազմաթիվ հիմարություններ ընթացքում
Ես երբևէ չէի քվեարկի Սամվել Կարապետյանի օգտին, երբևէ։ Բայց այս իրավիճակում, երբ հայ ժողովուրդը իրեն չի թողել որևէ ընտրություն եւ ընտրությունը Քոչարյանի թիմ, Սերժի թիմ, Նիկոլի թիմ եւ Սամվել Կարապետյանի թիմ, ես տեսնում եմ, որ Սամվել Կարապետյանի թիմում գոնե մտադրություններն ազնիվ են, գոնե առանձին անձանց մակարդակով։ Ինձ համար լրիվ սիրողական մակարդակ է Նարեկ Կարապետյանի քաղաքական կերպարը։ Ես ամենևին չեմ բացառում, որ որպես անձ շատ հաճելի լավ տղա է։ Չեմ բացառում, անգամ զգում եմ, որ միգուցե այդպես է։ Որպես քաղաքական կերպար սարսափելի հում եւ բայց ջանքեր է գործադրում, որ կայանա եւ վստահ եմ տարիներ հետո, եթե շանս ունենա, կկայանա։ Բայց գոնե իր ազնվությանը եւ անկեղծությանը ես չեմ կասկածում։ Հիմա ռուսաստանցի օլիգարխը, այո, ինքը։ Եվ ուզում եմ ասել, որ ես այդ թիմին չեմ սատարում։ Դրա մասին չի խոսքը, ես վերլուծում եմ։ Ուզում եմ ամեն բան հստակ ասել։ Ռուսաստանցի օլիգարխ է։ Բայց արդյոք Քոչարյանը ավելի Ռուսաստանը հպատակ չի, քան Սամվել Կարապետյանը։ Ես հասկանում եմ, որ Սամվել Կարապետյանը չի կարող Ռուսաստանից հեռու փախչել գոնե առայժմ։ Բայց արդյոք Հայաստանը հեռու է փախչում Նիկոլ Փաշինյանի տակ Ռուսաստանից։ Ոչ, շարունակելով մնալ Ռուսաստանի տակ, ցատկել է Թուրքիայի գիրկը։ Ես որքան հասկանում եմ, հայ ժողովուրդը նախընտրում է ընդունել որպես հեգեմոն, մեղմ ասած, այլևս Թուրքիային եւ Ադրբեջանին, լինելով փոխանցման առարկա երկիրը, լինելով փոխանցման առարկա Ռուսաստանից դեպի Թուրքիա եւ Ադրբեջան։ Եվ միաժամանակ կատաղիորեն այսպես հայհոյում են Ռուսաստանին, որը իհարկե Հայաստանի կործանման ամենահիմնական մասնակիցներից մեկն է, բայց հայհոյում են Ռուսաստանի եւ Թուրքիա եւ Ադրբեջանի հանդեպ շատ լոյալ են։ Լոյալ նկատի չունեմ նեյտրալ, նկատի ունեմ լոյալ հենց լոյալ իմաստով, հավատարիմ այսինքն։ Եվ այս իրավիճակում Սամվել Կարապետյանի ուժը եւ նրա կերպարը սպիտակ հրեշտակի սպիտակ թևերով են հառնում, երբ որ նայում ես ովքեր են։ Եվ ես չեմ կարծում, որ Սամվել Կարապետյանը մտել է քաղաքականության մեջ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության։ Այ դա ես չեմ կարծում։ Ես չեմ բացառում, որ ինչ որ բաներ իրեն միգուցե ասել են Մոսկվայում։ Բայց ես գիտեմ նաև ինքս ինձ համար գիտեմ, որևէ փաստ չունեմ, ես իմ համոզմունքն է, իմ վերլուծությունների արդյունքում առաջացած համոզմունքն է, որ Ռուսաստանը եւ Մոսկվան 100%-ով պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին։ Բայց դեմ չեն լինի, որպեսզի խորհրդանում լինեն նաև իրենց ենթակա կամ իրենց հանդեպ լավ տրամադրված ուժեր։ Հասկանալի է, որ ուժերի մասն է խոսքը։ Հիմա այս դժոխքի մեջ եւ այս դժոխային չընտրության մեջ, եթե մարդը պիտի գնա քվեաթերթի գցի, եկեք հասկանանք, ո՞րն է չարյաց փոքրագույնը, կամ ո՞րն է, որ լավ չի, բայց չարիք չի։ Եկեք հասկանանք։ Նիկոլ Փաշինյանը, նրա ուժը ԿՊ-ն, անձամբ ինձ համար չէ։ Ռոբերտ Քոչարյանի ուժը անձամբ ինձ համար չէ։ Սերժ Սարգսյանի սատելիտ ուժերը կամ գուցե հենց իր ուժը անձամբ ինձ համար չէ։ Ինչ է մնում տակը։ Եթե նայում ենք, եթե դեդուկտիվ մեթոդով մեզ համար, գոնե իմ եւ ձեր համար, սարսափելիներին հանում ենք։ Չէ, ամենաանընդունելիներին հանում ենք։ Ամենապակաս անընդունելի ինչ է մնում տակը։ Ես համաձայն եմ։ Ինձ համար ողբերգությունը նա է, որ այսպիսի բաներ ենք մենք խոսում, որ ընտրություն հայ ժողովուրդը իրեն թողել է սա։ Եվ այստեղ պետք չի մեղադրել, չի կարելի մեղադրել ինչ որ չեղած էլիտաների, ռուսներին, թուրքերին, ադրբեջանցիներին, Ֆիջի կղզու բնակիչներին, չէ, ոչ մեկի պետք չի մեղադրել։ Դուք ունեք իրավիճակ, երբ ձեր երկրի կեսը չկա արդեն, այն մյուս կեսում էլ երկիր չկա արդեն։ Եվ դուք նստած գնում եք ընտրության։ Դուք բողոքի որևէ բան չեք դրսևորում։ Դուք խաղաղ քաղաքացիական, օրինական բողոքի որևէ ալիք զանգվածային չեք բարձրացրել։ Այո։ Ճնշում չեք գործադրել իշխանության վրա։
Հիմա էլ բողոքում եք, ասում եք սա մեզ դուր չի գալիս, բայց ես ասեմ մի բան, այն հենց Քոչարյանի պատճառով գնալու են ընտրեն Նիկոլ Փաշինյան։ Դուք պատկերացնում եք ինչ են անելու։ Սամվել Կարապետյանի պատճառով ինչ է թե Ռուսաստանից է, գնալու են ընտրեն Նիկոլ Փաշինյանին։ Ես չգիտեմ Սամվել Կարապետյանը ինչով է խաբել մարդկանց, ինչ է խոստացել եւ հակառակը արել։ Ես այդպիսի դեպք չգիտեմ գոնե։ Բայց Սամվել Կարապետյանին չուզենալով որպես Ռուսաստանի մարդ, գնալու են ընտրելու են մեկին, որը Էրդողանի գիրքն է բռնում ժպտում, եւ որը ըստ էության Ադրբեջանի եւ Թուրքիայի բոլոր պահանջները կատարում է։ Եվ Հայաստանը նրա իշխանության ներքո գնում է դեպի Թուրքիա եւ թրքացում, գնում է դեպի Ադրբեջան։ Բայց այս մարդիկ էսպիսին են, այս ժողովուրդը գնալու է դա անի։ Ասելու են նա ռուսաստանցի օլիգարխ է, նա Կրեմլի մարդն է, բան գնալու են դա անեն։ Եղբայր, հեչ պետք չէր, որ դուք այդ Կրեմլի մարդուն ունենայիք որպես ընտրություն։ Դի Սամվել Կարապետյանը ընդհանրապես դաշտում չլիներ, իր տեղը չի քաղաքականությունը։ Բայց հիմա այս արկա իրավիճակում, որ նայում ենք, ասեցի հանենք հերթով ամենաանընդունելիները, վերջին անընդունելին ո՞րն է, որ դառնում է այդ կոնտեքստի մեջ վախենալու երևույթ է տեղի ունենում, այդ կոնտեքստի մեջ դառնում է ընդունելի։ Սամվել Կարապետյանը եւ իր ուժն է։ Համաձայն եմ 110%։ Բայց ասեմ, ես չեմ սատարում այդ ուժին։ Ես չեմ սատարում։ Լրիվ հասկանում ենք ձեր միտքը բարոն Մարտիրոսյան, իսկ ան որ չուզեր հասկանալ։ Ասի չէ որ Այո, բայց թշնամաբար էլ տրամադրված չեմ։ Եվ գոնե այդ թիմում ես տեսնում եմ մարդկանց, որոնք ազնիվ մտադրություններ ունեն իմ տպավորությամբ։ Հենց նույն ինքը Սամվել Կարապետյանը կամ Նարեկ Կարապետյանը, որ բավական այսպես բավական նորմալ տղա է երևում, չգիտեմ, ոչ մեկին ծանոթ չեմ տեսել, ընդհանրապես շփում չունեմ ոչ ուղիղ, ոչ միջնորդավորված, եւ ընդհանրապես չի ուզենա, որ իրենք մտնեն քաղաքականության մեջ։ Եվ ես իրենց լոբինգը չեմ անում, իրենց կողմնակիցը չեմ։ Ես ուղղակի վերլուծում եմ, որովհետեւ մեկը պիտի վերլուծի։ Մեկը պիտի ասի այն ինչ կա իրականում։ Այո։ Ոչ թե այսպիսի Երևալու կամ այնպիսի Երևալու համար վերկանան կեղծ բաներ ասեն, այս կեղծությունը պիտի ավարտվի վերջապես։ Գոնե մեկը պիտի այս կեղծության դեմ կանգնի։ Բարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ շատ բարձր մակարդակով եւ ինձ ապշեցուցիք, որ աչափլի բանի մասին բավական խորեքի դեք։ Դիտեմ որ ցերեսը շատ հստակ է, իսկ ան որ չհասկանար, ոչ թե չհասկանար, գնա հասկանա, բայց հայերեն մեջ կան որ չեն ուզեր հասկանալ։ Եթե բարոն Մարտիրոսյանը ասած չի հասկացաք, բայց չուզեցիք հասկանալ։ Իսկ ան որ գուզի հասկանալ, շատ հստակ եւ շատ բարձր ասած է։ Բարոն Մարտիրոսյանը ասա որ ես չեմ սադարել Սամվել Կարապետյանը, սակայն մյուս 3 անգամ ահավորեմ որ եթե այդպես պիտի հասնի բնականաբար որ չարած փոքրակույնը մանավանդ մտածությունները լավ են, ես այդ բանակային գնդրեի Սամվել Կարապետյանը։ Իսկ ան որ չուզեր հասկանալ կամ գուզե ուրիշ սև մեկնաբանել բարոն Մարտիրոսյանին, անանցնի որ ալի չուզեր հասկանալ։ Իսկ ան որ չուզեր հասկանալ, բան չենք կարող անել։ Համաձայն եք բարոն Մարտիրոսյան։ Իհարկե, չէ, մենք գիտենք, որ հասկանալուց հրաժարվողների հսկայական բանակ կա եւ այդ մարդիկ ուղղակի հասկանում են, ինչ որ հասկանում են իրենք ու վերջ։ Կամ չեմ ուզում հասկանալ։ Չես կարող բան բացատրել եւ իրենց պետք էլ չի բան բացատրել, որտեվ ասեցի, կա այն ինչ կա։ Իշեցի մի հատ օտված որ գրած է արավոդի մեջ Աբուշչյան տեղադեր, իսկ հայացքի մեջ դժբախտաբար մարդիկ կան, որ Աբուշչյան տեղադեր կգլեն, որտեղ իրենց ցերնդու է Աբուշ Սևանալ կամ Աբուշտալ, ավելի ցերնդու իրենց շեֆերուն անտեպ։ Հայացքի մեջ դժբախտաբար ունենք շատ մեծ դոգոսը, որ Աբուշչյան տեղադներ կգլե, որովհետեւ շեֆին արժե ինքը Աբուշցն է, որ հաջող տրվի բարոն Մարտիրոսյան, ես եւ բոլորը լիվ հասկանում ենք, իսկ ան որ չի գնալ հասկանալ, թող չի դիտի միլիոնները, որտեղ գումերջի հասկանալ։ Շնորհակալություն բարոն Մարտիրոսյան։ Ես եմ շնորհակալ։ Բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր։